Հնդկաստանի Գուջարատ նահանգում կամուրջը փլուզվել, ընկել է գետը։ Նախնական տվյալով 132 մարդ է զոհվել, անհետ կորածներ կան։ Դեպքի վայրում որոնող փրկարարական աշխատանքները շարունակվում են։ 19-րդ դարի կամուրջը վերականգնումից հետո մեկ շաբաթ առաջ էր նորից շահագործման հանձնվել։ Քրեական գործ է հարուցվել գործակալության դեմ, որը զբաղվում էր 230 մետր երկարությամբ կամրջի սպասարկմամբ։ Պաշտոնական Երևանը ցավակցել է Հնդկաստանի քաղաքացիներին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանի ուղերձում կարդում ենք. «Մեր մտքերն ու աղոթքները զոհվածների ընտանիքների հետ են, իսկ վիրավորներին մաղթում ենք շուտափույթ ապաքինում»։